Ես ունեմ երկու երեք տարբերակ, թե ինչ կատարվեց Հայաստանում. Կամ իսկապես այն, ինչ կատարվեց Հայաստանում, դա Հայաստանից դուրս ինչ որ գրասենյակներում գրված սցենար էր, կամ գրասենյակներ, որտեղ գրանտներ են բաժանում այդտեղ գրված, կամ Հայաստանի ներիշխանական դավադրություն էր, կամ գուցե բոլորը միասին, բոլոր դեպքերում այն, ինչ կատարվեց, սա սովորական տրամաբանության մեջ ծանոթ լինելով մեր օրենքներին, մեր օրենսդրության, միջազգային կառույցների նորմերին, որևէ բան մեջ չի տեղավորվում. Եվ իրականությունն այն է, որ ցավոք սրտի այն, ինչ կատարվեց Հայաստանում, իշխանության եկած նորուժը կամ անձը, ես այդպես կասեմ, որովհետև քաղաքական իշխանություն, քաղաքական կառույցներ, որպես այդպիսին դեֆակտո չկա, կամ մեկ անձի իշխանություն, հաստորեն չունենալով ծրագիր, հստակ ծրագիր չունենալով, գալ իշխանության էմոցիա գողացող որոշ դեկլարատիվ կոչերով պետության, եթե մի քիչ ընդհանուր ամփոփ ձևակերպենք, ուղղակի սպառում է պետության անվտանգությանը. Ես կուզենամ ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ պետությունը դարձել է ազդեցության գործակալ, պետությունը ընդհանրապես դարձել է ազդեցության գործակալ բոլոր այն գերտերությունների, բոլոր այն ուժերի համար, ովքեր որոշակի շահեր ունեն մեր տարածաշրջանում. Իսկ եթե նկատի ունենանք մեր տարածաշրջանում, որ Հայաստանը դա իսկապես խաչմերուկ է, ոչ միայն աշխարհագրական, այլ քաղաքակրթական խաչմերուկ է աշխարհում, այստեղ շատ ուժեր կան, որոնք ունեն հետաքրքրություններ. Եվ չպետք է մեղադրել որևէ պետության, որևէ քաղաքական ուժի, որը օգտվելով անծրագիր անասե, անհասկանալի իրադրային քաղաքականությունից իշխանությունների պետք կարող են իրականացնել իրենց ուրեմն ծրագրերը։ Պետք չի մեղադրել Բոլթոնին, որ եկավ այստեղ կարողացավ վախացնել, ասելով, որ տեսեք, մենք կարող ենք դեֆակտո փակել Իրանի սահմանը, կարող ենք սա անել, այն անել, իսկ դուք մեծ լեգիտիմություն ունեցող իշխանություն եք, դուք ունեք օրախնդիր հարցեր, այդ թվում նաև Արցախի հարցը եւ այլն, ձեր ժողովուրդը մեծ լեգիտիմություն է տվել, ուրեմն պետք է լուծեք այդ հարցը, իսկ թե ամերիկյան ծրագրի ինչպիսին է, չեմ ուզում անդառնալ, բոլորը լավ գիտեք։ Կամ չպետք է մեղադրել մեր ռազմավարական դաշնակցին, որը ինչ որտեղ կարող է օգտվել իշխանությունների, ինչ որտեղ իրենց համար ոչ հասկանալի եւ երբեմն ակասող քաղաքականության։ Շատ կարճ ճանաչառնա, որ այս ընթացքում, այս 1 տարի 3 ամիսների ընթացքում ռուս-ադրբեջանական հարաբերությունները երկար ժամանակ դնելով քաղաքականության մեջ, պետք է ասեմ, երբեք այսքան ջեր, այսքան ռազմավարական նշանակությամբ չի եղել, ինչպես այս 1 տարվա ընթացքում։ Փաստեմ, որ այս 1 տարվա ընթացքում ստորագրվեցին 15 միջպետական միջկառավարական համաձայնագրեր եւ պայմանագրեր, որոնք վերաբերում էին բոլոր ոլորտներին եւ ռազմավարական նշանակություն ունեին, բայց ես առանձնացնեմ նաեւ մեկ շատ կարեւոր համաձայնագիր, դա Կասպից ծովի կարգավիճակի մասին համաձայնագիրն էր։ Սա ունի պատմություն։ Պատմությունը այն է, որ 23 տարի շարունակ Ադրբեջանը ընդդիմանում էր այդ համաձայնագրի ստորագրմանը, որը ներկայացվել էր Ռուսաստանի կողմից։ Կարճ իմաստը հետեւյալն է, որ բացի սահմանակից պետություններից այդ համաձայնագրում, որը ներկայացվեց Ռուսաստանի կողմից, որևէ այլ երրորդ պետություն ուժ ու իրավունք չունենա ունենալ ռազմական ներկայություն Կասպից ծովի վրա։ Դա շատ կարևոր հանգամանք էր Ռուսաստանի համար, եւ 23 տարի շարունակ Ադրբեջանը ընդդիմանում էր, չէր ստորագրում Թուրքմենիան, չգիտեմ, Իրանը, ովքեր կան, Ղազախստանը, Ռուսաստանը ստորագրում էին, բացի Ռուսաստանից, եւ բացի Ադրբեջանից, եւ անցյալ տարի ուղիղ 1 տարի առաջ Ադրբեջանը ստորագրեց դա։ Շատ չծավալվեմ, բայց պետք է հասկանանք, որ դա գին ունի, պետք է գինը վճարվի, որտեղ Ադրբեջանը ստորագրել է։ Եվ եթե այս ընդհանուր այս էմոցիա գողացող իրավիճակներից դուրս գանք, հասկանանք, որ մենք ինչ որտեղ այսպես մի փակուղում ենք հանդիպել, որտեղ այս ընթացքում մեր վարվող անհասցե շատ սիրողական արտաքին քաղաքականության պատճառով ոչ միայն մենք չկարողացանք ավելացնել մեր բարեկամների թիվը միջազգային արտակներում, մենք կորցրեցինք կամ առնվազն սառեցրեցինք հարաբերությունները մեր հիմնական դաշնակիցների հետ։ Դա այն վկայում եւ հապկում մեր պահվածքը, ինչպես ամերիկյան թերթերից մեկը նշեց, Հայաստանը կարողացավ հայտարար անել հապկին, որտեղ հապկի գլխավոր քարտուղարը դա անցագործ էր, եւ այլն, մի խոսքով,
Abgummelt Bafaska, Yatmoyum, Ushumek, Pashinyan Minchev, Varchapet Darnala, Yataman, Bitmer, Wurpes, Amena, Hochen Dodo, Oraka, Iastan Zagas Panama, Revilan, Chemusman, Amasana Darna. Wir haben gesagt, dass wir uns mit Ravijakum, Yevetam Paiman, Petken Schurk, Velagir, Terwin, Mais Parsch, Zekwitsin, es kann sein, dass Iastana, Aitnavele, Dava Drüssuneri, Chiran, Nerum. Դավա դրույցների ճիրաններում։ Ընդ որում այդ դավա դրույցները ոչ միայն արտաքին աշխարհից են գալիս, այլ ներսում մենք դավա դրույցուն ենք կազմակերպում։ Ես նկատի ունեմ մենք Հայաստանի ներսում հենց մեր քաղաքացիների կամ իշխող ուժի համակիրների և ներկայացուցիչների կողմից։